Ես անդաբերությունը ավելի մեծ արատ եմ համարում, քան դավաճանությունը։ Եվ յուրաքանչյուր սպա պետք է զգա, յուրաքանչյուր զինվոր պետք է զգա, որ այս հայերենի, այս ժողովրդի բախտը կախված է մեկ մարդու, ու այդ մարդը ինքն է։ Եթե յուրաքանչյուր իր հետ այդպես զգաց, մենք կունենանք այդ ամուր բանակ և ամուր պետություն, և դուրս կգանք այդ ծանր իրավիճակներից։ Անտարբերությունը վատ է դավաճանությունից։ Բայց շատ լավ իմացեք, պատերազմից խուսափելու լավագույն ձևը դա միշտ պատերազմին պատրաստ լինելն է։ Ուզում եք խաղաղություն լինի, պետք է ունենանք ամուր բանակ, կանոնավոր բանակ, մարդունակ զինվոր։ Եթե չտամին իմացավ, որ մենք ամուր բանակ ունենք, մեր վրա չի ակն, չի փորձի, չի համարձակվի արձակվել։ Իսկ Աստված մի առասել, պատերազմի դեպքում կրկնակի կարևորում է բանակի մարդունակությունը։ Մենք դատապարտված ենք ամուր բանակ ունենալու։ Մենք դատապարտված ենք հաղթելու, որ դատապարտված ենք հաղթելու։